Սիրիայում տեղի ունեցող բողոքիցությունները հասել են մայրաքաղաք Դամասկոս։ Ըստ ականատեսների, ուրբաթ օրը Դամասկոսի Դումա թաղամասում տեղի ունեցող հակակառավարական հանրահավաքի ընթացքում ցուցարարների եւ անվտանգության ուժերի միջև տեղի ունեցած բախումների արդյունքում 3 մարդ է վիրավորվել։ Associated Press գործակալության համաձայն, Հոմսում եւ նույն օրը տեղի ունեցած հանրահավաքի ընթացքում Սիրիայի անվտանգության ուժերը կրակ են բացել ցուցարարների վրա, մարմնական վնասվածքներ պատճառելով առնվազն 7 մարդու։ Նախագահ Բաշար ալ-Ասադի կողմից երկրում արտակարգ իրավիճակի մասին օրենքը չեղյալ համարելու հաջորդ օրը բողոքիցություններ են տեղի ունեցել նաև հարավային Դերա և հյուսիսարևելյան քրդաբնակ քաղաքներում։ Ապրիլի 22-ին Եմենի նախագահ Ալի Աբդալլա Սալեհը ելույթով է հանդես եկել իր կողմնակիցների առջև մայրաքաղաք Սանաայում, որտեղ նշել է, թե կառավարությունն անում է ամեն ինչ երկրում միասնականություն ապահովելու և հնարավոր արյունահեղություններից խուսափելու նպատակով։ Սալեհի ելույթը տեղի է ունենում ծոցի երկրների համագործակցության խորհրդի կողմից Եմենում իրավիճակը շտկելու վերաբերյալ որոշումից 1 օր անց, ըստ որի առաջարկում է նախագահի հրաժարականը և արտահերտ ընտրությունների անցկացումը առաջիկա 3 ամիսների ընթացքում։ Միևնույն օրը հազարավոր ցուցարարներ Սալեհի հրաժարականի պահանջով են հանդես եկել Եմենի մի շարք քաղաքներում։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Ռոբերտ Գեյցը հայտարարել է Բարակ Օբամայի կողմից Լիբիայում ՆԱՏՕ-ի զորքերին հեռակառավարվող ինքնաթիռներ տրամադրելու վերաբերյալ որոշման մասին։ Լիբիայի ապստամբները հյուսիսատլանտյան դաշինքից աջակցության լրացուցիչ միջոցներ են խնդրել Միսրաթա քաղաքում, որը շարունակում է վերահսկվել Մուամար Կադդաֆիի ուժերի կողմից։ Միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների հաղորդմամբ Միսրաթայում վերջին 6 շաբաթների ընթացքում 100-ավոր անմեղ քաղաքացիներ են զոհվել, նրանց թվում նաև 2 արևմտյան ֆոտոլրագրողներ։ ԱՄՆ-ի արևմտյան Միչիգան նահանգում ընթացող դատական միգործի շրջանակներում քննարկվում է ամերիկացի մի քրիստոնյա հոգևորականի Միչիգանի Դիրբոն քաղաքում գտնվող մահմեդական կենտրոնի դեմ բողոքիցույց կազմակերպելու հարցը։ Մինչև հաջորդ ուրբաթ դատարանը պետք է վճիր կայացնի, թե արդյոք Թերի Ջոնսն իրավունք կունենա բողոքի ակցիա կազմակերպել Միացյալ Նահանգների չափերով ամենամեծ մահմեդական կենտրոնի առջև։ Մինչ այս մահմեդական սուրբ գիրքը Ղուրանը այրելու կոչերով հանդես եկած Թերի Ջոնսը դատարանում իր անհանգստությունն է հայտնել առ այն, որ եթե ուրբաթ օրը նշանակված դատական նիստը երկար տևի, ապա իր կողմից նախատեսվող ակցիան կարող է ձախողվել։